2011 թվականից Լոռու մարզը Չինաստանի հետ փոխհամագործակցության կապեր է հաստատում։ Համագործակցությունը սկսվեց միջ տարածաշրջանային ուղղությամբ, հերթն արդեն բիզնես ոլորտին է հասել։ Լոռու մարզ պետն այսօր ընդունեց Չինաստանի պատվիրակությանը։ Հայաստանում Չինաստանի ժողովրդավարական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Թիան Էրլունի գլխավորությամբ չինական կողմը հետաքրքրված է հատկապես հանքարդյունաբերությամբ։ Այցելության առաքելությունները երկուսն են՝ նախ միջ տարածաշրջանային համագործակցությունը հասցնել ավելի բարձր մակարդակի վրա, հետո նաև ճանաչել մարզը։ Մեզ համար շատ կարևոր է, եւ գիտեք, վերջերս Շանսի նահանգից մեր Շանսի նահանգի գործընկերներն էին աշխատանքային այցով այցելել, եւ մենք փորձում ենք այդ կապերը տարբեր ոլորտներում նաեւ իրականացնել։ Ինձ թվում է առաջիկայում նաեւ դեսպանի օգնությամբ մենք կարող ենք մեր համագործակցությունը զարգացնել։ Պատվիրակություն աշխատանքային այցով կլինի Մարզի Թումանյանի տարածաշրջանում։ Ալավերդիում կծանոթանա ինչպես պատնամշակութային արժեքներին, այնպես էլ հանքարդյունաբերության, լինելով Վալեքս խմբի ընկերություններում։ Չինացիները պատրաստվում են Ալավերդի քաղաքի պղնձաձուլական գործարանում կատարել լուրջ ներդրումային ծրագիր։ Հիմա այդ բանակցությունների փուլում ենք, և մենք ամեն ինչ անելու ենք դեսպանի հետ միասին, որպեսզի բանակցությունները ընթանան ցանկալի և ամենաբարձր մակարդակով, և ինձ թվում է այդ բանակցությունները իրենց դրական արդյունքները կտան, և վերջապես մենք կունենանք խոշոր ներդրումային ծրագիր հանքարդյունաբերության ոլորտում։ Հանքարդյունաբերությունը միակ ոլորտը չէ, որը հետաքրքրում է չինացի գործընկերներին, IT-ն եւս նրանց տեսադաշտում էր։ Պատվիրակությունը եղավ նաեւ Վանաձորի տեխնոլոգիական կենտրոնում, ծանոթացավ ստեղծված պայմաններին ու գործունեության հեռանկարներից խոսվեց։ Արտակարգ և լիազոր դեսպանը մարզպետի հետ ունեցած զրույցից ու մարզի տնտեսական հնարավորությունների մասին առավել մանրամասն ծանոթանալուց և տեխնոլոգիական կենտրոն այցելելուց հետո իր տպավորությունները հրաշալի համարեց։ Մարզն ունի ճիշտ պոտենցիալ և լավ մշակույթ, կամ բոլոր նախադրյալները ավելի մեծ ցուցանիշներ գրանցելու համար։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք փոխշահավետ համագործակցել։ Համագործակցություն ստեղծելու համար ճանաչելը պետք մարզը, տարածաշրջանները։ Մենք արել ենք առաջին համատեղ քայլը, ուստի կարծում եմ, համագործակցությունը իսկապես կստացվի։ Տեխնոլոգիական ոլորտում չինացիների հետ համագործակցություն ինձ թվում է կստացվի, որովհետև նրանցից այդ ոլորտում շատ բան ունենք սովորելու, բայց նաև իրենք հասկանում են, որ Հայաստանի տնտեսության զարգացման կարևոր ճյուղերից մեկը դա նաև ՏՏ ոլորտն է։ Պատվիրակությունը ևս երկրորդ կճանաչի մարզը արդեն Թումանյանի տարածաշրջանում։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։